Հռոմի պապ Ֆրանցիսկոսի որոշմամբ Հայոց ցեղասպանության նահատակ հայ կաթոլիկ արքեպիսկոպոս երանելի Իգնատիուս Մալոյանը կսրբադասվի, հայտնում է Վատիկան Նյուզը։ Երանելի Իգնատիուս Շուքրալլահ Մալոյանը ծնվել էր 1869 թվականի ապրիլի 19-ին այժմյան Թուրքիայի տարածքում գտնվող Մարդին քաղաքում։ 14 տարեկանում նա միացել է Լիբանանի Զմառի վանական համայնքին և 1896 թվականին ձեռնադրվել է ստանալով Իգնատիուս անունը։ Ավելի ուշ նա նշանակվել է Կահիրեի պատրիարքական փոխանորդ, իսկ 1911 թվականին նշանակվել է Մարդինի պատրիարքական փոխանորդ։ Հայոց ցեղասպանության օրերին նա ձերբակալվել է տասնյակ քրիստոնյաների հետ, նրան ասել են, որ կարող են խնայել նրա կյանքը, եթե իսլամ ընդունի։ Իգնատիուս Շուքրալլահ Մալոյանը հրաժարվել է, ասելով, որ իրենք երբեք անհավատարիմ չեն եղել պետությանը և առավել ևս չեն կարող անհավատարիմ լինել քրիստոնեությանը։ Դրանից հետո նրան ենթարկել են խոշտանգումների և կարճ ժամանակ անց մահապատժի են ենթարկել։ Ի դեպ, 2001 թվականին Սուրբ Հովհաննես Պողոս II պապը նրան հռչակել էր երանելի։